Փարքներդեհին ամերիկյան մայրցամաքում Կարիբյան ծոցում տեղի ունեցող իրադարձությունները, այսինքն արդեն կարելի ասել ավարտված կարելի է համարել ամերիկյան ուժերի գործողությունները, երբ որ Վենեսուելայի նախագահին ոչ թե կնոջ ծոցից տարան, այլ կնոջն էլ հետը տարան։ Այդ գործողությունները որոշակի նաև նորից լույս սփռեցին Հայաստանում արևմտամետ ձևացող ռուսամետ լրատվամիջոցների կամ չգիտեմ գործիչների կամ չգիտեմ բլոգերների համար եւ նրանք ուղղակի պաշտպանելով Վենեսուելայի նախագահին ցույց տվեցին, որ իրենք զուտ Պուտինի շահերի պաշտպանն են։ Ես իրականում ասենք կողմ չեմ, որ ինչ-որ մի երկիր մտնում է տվյալ ուրիշ երկրի մեջ եւ ինչ-որ իր կամքն է պարտադրում, իր, չգիտեմ, գործողություններ անում, բայց ասեմ ձեզ Ամերիկայի Միացյալ Նահանգները, սա Թրամփի գործողությունը չէր, որքան էլ ինքը սիրում է պարծենալ, որ ոչ մի ինքը դե լսեցինք իր մեկնաբանությունը, թե ինչն է պատճառը, ինքը ունի մեղադրանքներ Մադուրոյի հանդեպ, բայց եթե իրոք դրանք իրական են, շատ լուրջ մեղադրանքներ են իրականում, ինքը պարծենկոտ էլի, ես կներեք, ես լուրջ չեմ վերաբերում Թրամփին, բայց Ամերիկան ինձ համար այս պահին աշխարհի թիվ 1 պետությունն է, եւ սա ոչ թե Թրամփի որոշումն էր, այլ խորհրդային պետության որոշումն էր, բայց Թրամփը վերագրեց իրեն եւ ասեց ոչ մի նախագահի օրոք այսպիսի օպերացիա կամ այսպիսի պաշտպանություն Ամերիկայի շահերի կամ արժանապատվության չի եղել։ Ինչևից է Թրամփին թողենք հանգիստ։ Այս գործում ինքը չկա։ Ես դենց եմ հասկանում, ինքը չկա։ Ուղղակի ասենք եթե համեմատության մեջ ենք տեսնում, ասենք ինչ արեց Ամերիկան, մտավ այդ մարդուն վերցրեց, տարավ ոչ շենքեր ավիրեց, ոչ մարդկանց սպանեց, որից է վնաս չհասցրեց, չէ, ասենք, տարավ, ասենք այդ մարդը տարավ պատասխանատվության դրեց, օրոքի առաջ այդ պետության անկախությանն էլ չսպառնաց։ Չասես վերջ այդ դու էլ պետություն չես, դու իմ բանը սեփականություն ես։ Ասենք այն ինչը որ ասենք արել են ռուսները, թուրքերը միշտ, ասենք ուր մտել են իրենցով են արել, ես բազմիցս եմ սա ասել։ Եվ ու պարզվեց, որ ասենք այս ռուսներն էլ ունենց մի ներկայացնում են, ռուսները հեսա ասենց, հեսա անենց, դուք ամենտեղ պարտվում եք վերջի 10-20 տարվա մեջ եւ ես տեսնում եմ Նիկոլի նմանություն էլի, Պուտինի ու Նիկոլն էլ էլի հետույքով հաղթանակներ գրանցող բանա, ողորմելի է, ես Պուտինն էլ արդեն այս նման զիջումները հաղթանակ են, մարդկանց է ներկայացնում, որ Ամերիկան Ռուսաստանից վախեցավ նենց, ես ուղղակի զարմանում եմ դրանց մակարդակի վրա, էլի, ասենք, Նիկոլն էլ էլի դենց չէ, ասում է, ես հպարտ եմ, որ պարտվել եմ, սա հաղթանակ էր, մենք անկախություն ձեռք բերեցինք, ապուշություններ, էլի։ Բայց ես ուզում եմ համեմատության մեջ տեսնենք, թե ինչ եղավ, էլի, ասենք, օրինակ ռուսները ոնց են վարվում, Ամերիկան ինչպես է վարվում։ Ռուսները, ասենք, ցեղասպանություն են Ուկրաինայում։ Եթե հողին հավասարեցված քաղաքներ կան։ Այսինքն նրանք ոչ թե ռազմական օբյեկտներ են վերացնում, կամ ռազմավարական։ Քաղաքներ են, քաղաք բնակ չէ, իր տան մեջ գնաց, հրթիռը մտնում է շենքի մեջ։ Հասկանում եք, եղբայր, այսինքն իրանք իրենց ցեղասպանում են։ Աղբորը մորթում է ռուսը։ Դա անամոթ ժողովուրդ, պատկերացնում եք, չէ՞։ Ես ուղղակի տենց բան, արաբներն էլ են տենց անում, տարբեր դավանանքի, չէ՞, շիա, սունի բան, այդպիսի բաներ անում են։ Չէ՞։ Սարսափելի բան է, էլի, ասենք, գովերքել Ռուսաստանին կամ չգիտեմ, անգամ տես Ուկրաինան, ասենք, հակադարձ ձևով, ասենք, շենքեր չի պայթեցրել Ռուսաստանում, ասենք, տենց հողին հավասարեցված քաղաքներ չկան։ Բայց իսկապես Ուկրաինայում քաղաք կա, որ էլ չկա։ Այդ քաղաքում մենակ ռազմական բազա չի եղել, մարդիկ են ապրել, չէ՞։ Հիմա ամերիկյան այս գործողությունը, գնացին, ասենք, ոչ թե կնոջ ծոցից տարան այդ մարդուն, կնոջն էլ հետը տարան։ Մտան, վերցրեցին, գնացին, հանգիստ։ Մեկն ասում է, դա Ռուսաստանն էր բան արել, հնարավորություն տվել, որ մտնեն տանեն, մեկն ասում է, այսինքն,
չգիտեմ էլի, եթե ռուսի դաշնակիցներին ռուսը այդպես հեշտ մատուցում է, հա, համասում է իմ ռազմավարական գործընկերն է, իբր հրթիռներ է ուղարկում են դեղ ինքնաթիռներ, ու վերջում ասում է դե լավ առեք տարեք Մադուրոին, էլի օրինակ էլի, դրանք իրար հետ չեն համապատասխանում, չէ՞։ Ասում են Ռուսաստանից օթանավերով, չգիտեմ, եսիմ իլ, եսիմ ինչերով ընկեր են տարել այնտեղ նավեր, եսիմ ինչեր։ Այդ Ամերիկան մտա վերցրեց վզից բռնես տարավ, ու ասես պետությունը կառավարվի մեր կողմից այնքան ժամանակ մինչև խելք գլխի մարդ գա։ Չի ասում այդ պետությունը էլ չկա, դա իմն է։ Սահմանադրությունը փոխեք, ասենք ոնց որ չէ թուրքերն են անում ռուսների օգնությամբ, ձեր սահմանադրությունը փոխեք։ Չէ, դա Ամերիկայի հերթա չէ, ասում է այս բանը Ալիևն ասում է, բան Արևմտյան Ադրբեջան, չէ արդեն, Նիկոլը որ կա, արդեն իրանց համար հանգիստ են, Արևմտյան Ադրբեջանը Հայաստանի այս մնացած մասը։ Ասենք չեք լսի էլի որ ասենք Ամերիկան ասի դա ամերիկյան հերթական նահանգն է, վերջ էլի դի պետություն չի։ Հասկանում եք, էլի օտար երկրի էլ եմ ասում, ներքին գործին խառնվել է, բայց Թրամփը ներկայացրեց բաներ, որ այդ ավտոբուսի վարորդը, հա մենք էլ ենք, չէ՞ դենց ավտոբուսի վարորդներ ունեցել, որ падգամավոր են դարձել կամ չգիտեմ նախարարներ են դարձել, որ այդ ավտոբուսի վարորդը իր բանով որքան է հարվածել ամերիկյան ժողովրդին ծպտյալ։ Եթե դատարանում պարզվի, էլ եմ ասում են, իրենք հոկտեմբերի 27 չարեցին Ամերիկա, չդրեցին, գլխադեցին, մորթեցին, իրենք կնեցին էլ որ դատական պրոցես գնա, տեսնեն մարդիկ, հասկանան այդ մարդուն դադելը կամ առևանգելը տեղին էր, թե չէ։ Այսինքն հնարավորություն են տալի մարդը տեսնի եւ հասկանա։ Չեն հիմնահատակ վերացնում ամեն ինչ։ Այս սա է տարբերությունը։ Ու ես տեսա որ իսկապես Պուտինն էլ մի Նիկոլ էլ Պուտինն է։ Հասկանում եք, իսկապես ինչքան բռնապետ կա, չնայած Նիկոլը ոչ թե բռնապետ է, բռնապետի գործիք է ինքը չկա այդքան որ ինքը ցրանների ցրանն է, ասենք վախկոտ Պուտինի բանն է, էլի, չգիտեմ եսի ինչն է։ Ես ինչի համար այսքանն ասեցի, ժորդ, ասենք եթե ինչ-որ մեկը կփորձի ստվերել Ամերիկայի գործողությունը, ես էլի եմ ասում, ես դեմ եմ, որ ինչ-որ մեկը մտնի ինչ-որ մի երկրի մեջ, ասի դու էլ ես երկրի նախագահան չես։ Չնայած այնտեղ ժողովրդավար հիմունքներով չի տեղի ունեցել ընտրությունները, բայց մարդը ունի պատճառներ, որ այդ մարդը կոնկրետ հարվածել է ամերիկյան տնտեսությանը, ժողովրդի անվտանգությանը, առողջապահությանը, տարել է, ինքը իր պետության շահերն է պաշտպանել, այդ պետությանը վնաս չհասցնելով։ Մասսական ոչ մեկին չի մորթել, փրթել, ջարդել, ոչ էլ ստորացրել է այդ պետությանը։ Դուք չեք տեսնի, որ Վենեսուելայի ժողովրդին կամ, չգիտեմ, բանակին Թրամփը ստորացնի։ Հա ինչ որ անում են Պուտինը, Հանա Ալիևը, Նիկոլը մեր բանակի, մեր ժողովրդի հանդեպ։ Այս Նիկոլոների վերջերը հերթով մոդենում է։ Շունչները պահած սպասում են։ Էլ Նիկոլին, այս մեր Նիկոլին, ոչ թե Մադուրոին, ինքը հասկանում է, որ ինքն էլ է անդեր։ Այսինքն եթե նրան տարան Պուտինի ձեռից, նրա քաշն ավելի մեծ էր։ Իրեն կտանեն ու կտանեն։ Բոլորի մոտ արդեն վախ կա։ Խառնվել են իրար։ Ճիշտ է, ցույց են տալ արևմտամետ, բայց իրաց տերը հո Պուտինն է։ Մենք հո լավ գիտենք, որ Պուտինն է։ Ու իրանք արդեն վախեցած են։ Մնա խաղաղությամբ։